Ashlen në ndjan Ore konë shele sfargull nov Ora cuj civara Tone tone te stu bolor Rëzhëp tu me nkjes mi tari Jera zele san ham për spasel Nu e solvan aha Mo dhe zhamë te stu bolor Rëzhëp tu me nkjes dhe sush Të nun dhe shnor havor Shnor havor Që të kreni ma pajlo gaj kjera Të tarve jera zan kthera Urah jel kenko Ծնունդը չնորհավոր, քեզ ցանկանում աշխարհի ամենաամենալավ բաները։ Ոչ մի բան պետք չի մեջդ փոխես։ Ոնց կաս նենց մնա, դու երևի եզակի մարդկանցից ես, որ լուրջ ոչ մի բան պետք չի էլ իրա մեջ փոխեն։ Քեզ շատ եմ սիրում, չեմ ուզում շապլոն բաներ ընկնեմ, ասեմ առողջ երջանի, կանաչ ճանապարհ, կապույտ երկինք, բայց աթեն ասեցի։ Ես ցանկանում եմ ամենալավ բաները։ Ուրախություն, երջանկություն, երկար տարիների կյանք ու լիքը շապլոն բաներ։ Քեզ շատ եմ սիրում։ Tara-don-dara-don-dara-don-dara-don Chess a chir Happy birthday to you Shnorhavor! Ani-jan, shnorhavorum em kez kotsunen-jan tare-darsi kapaktsutyamb Tsankanum em vor lines yerjanik yev urakh Thogni shrjapatsats lines angerts, bari yev anshakhntir martkantsov Tsnundet shnorhavor Ani, shnorhavor tsnundet, martum em kez amenalav banere Mish lines tents urakh u yerjanik Աշխարհի ամենալավ բուջիլնիկը ծնունդը շնորհավոր։ Happy birthday Anis. Birthday to you. Happy birthday to you. Happy birthday, happy birthday. Happy birthday to you. Շնորհավոր ծնունդը տանիս, քեզ շատ-շատ սիրում եմ, ցանկանում եմ քեզ առողջություն, երջանկություն ու ամենակարևորը միշտ ճպտաս։ Քեզ գրկում եմ լիքը-լիքը պաչիկներ եմ անում։ Happy birthday Anis. Շնորհավոր։ Մենք քեզ ցանկանում ենք առողջություն, երջանկություն, մեծ ու լավ բարեկամություն։ Մենք քեզ շատ սիրում ենք։ Սենյա ռադիո ունկնդիներ։ Վերջերս ինչպես գիտեք, տեղի ունեցավ Կավենի դպրոցական լիգայի եզրափակիչ խաղը։ Եվ տարվա լավագույն խաղացող ճանաչվեց Անի Արզումանյանը։ Ասում են Անի Արզումանյանը շատ հայտնի է դարձել ամբողջ Երևանում։ Տեսնենք այդ ամենը ճիշտ է թե ոչ։ Գնացինք։ Ինչ գիտեք Անիի մասին։ Անին, ամերանի ով չգիտի Անին, մեր ջինգերով Անին, հալավ գիտեմ որ ջինգերով է։ Բայց շատ ջինգերով, ասա ոչ ոք ջինգերով կասեն ջինգերով եմ ասած, ջինգերս։ Գիշերն եկա միանս շկա։ Կանչում եմ քեզ մոտ։ Ինչ ես նկարում, աղբեր ես խոսքի։ Գներեք, մոտիկ մի բերնի ջան, էսիս ձևը։ Գներեք, դուք ինչ գիտեք։ Մոտիկ մի բերե կամերան, կտամ ես կծվնեմ հարակնոտ մնոտատալի։ Ինչ գիտեք Անիի մասին։ Անիի մասին։ Ինչ գիտեք Անիի մասին։ Անին։ Դինամիտ։ Անի ջան, ես շատ ուրախ եմ որ դու ծնվեցիր, բայց քո ծնվելու փաստից ես ներվայնանում եմ։ Անին։ Նախ լավ Անին, լավ չի անում, լավ Անին ճիշտ անում։ Երկրորդն է իրան մաղթում եմ որ ինչ անի իրան վնաս չանի։ Մեր կամերան է անջատի արա հետ։ Տերասանուհի։ Մա որ սխալ ասենք, ինձ ծիծաղալու ձայնն եք դնել։
Ռուս դերասան, հա? Չէ, ասա, դերասանույի, հա? Արփինե Գասպարյան, Գրիգորյան, հա? Գիտեն, դեսպիս ծերինա։ Հա, անին, որըս վերջերսը լավագույն խաղացող տվին։ Չէ, չեմ ճանաչում։ Հաղորդավար երգչուհի, այժմ նաև դերասանուհի։ Շոու բիզնեսում սա ընդունված հերթականություն է, առավելևս որ նա ունի այդ շոու կոչված բիզնեսում գտնվելու բոլոր տվյալները, 43%.